Տիկին Սամսոնյան, ճիշտ ասած, շատ զարմացած եմ ձեր հաստատքների որակից։ Տեսեք ինչ է ստացվում։ Ձեզ ասում են առաջարկող քննիչ հանձնաժողովի քնվելիք թեման չի մտնում ազգային ժողովի լիազորությունների մեջ, դուք ասում եք, բա որ պատգամավորը խոսում է դիմերում բյուջեի մասին, դա նույնը չի, չէ, նույնը չի։ Նույնը չի, որովհետև պատգամավորի խոսելիք թեմաները կանոնակարգված եւ սահմանափակված չեն, իսկ քննիչ հանձնաժողով ստեղծելու թեմաները սահմանափակված են։ Հետո ձեզ ասում են, մի ընդհատեք, հետո ձեզ ասում են, ինչի ավականիում չի ստեղծվում, ասում եք, որովհետև ես ավականում չեմ վստահում։ Այ քեզ բան է, ես ձեր խմբակցությանը չեմ վստահում։ Արդյոք դա հիմքա, որ մենք սկսենք բոյկոտել ձեզ։ Կամ պատկերացնում եք ինչ կստացվի, եթե օրինակ կառավարությունը չսկսի վստահել ազգային ժողովին, կամ ազգային ժողովը չսկսի վստահել համարական դատարանին ու իր գործառույթների մեջ մտնեն։ Կամ այդ ինչ ոչ կորեկտ վերաբերմունք է ավականու ձեր գործընկերների հանդեպ։ Այդ ինչ վերաբերմունք է։ Այդ մարդիկ իրականում Երևանի ավականու իմ քայլը խմբակցությունը Լուսավոր Հայաստանից 10 անգամ ավելի շատ ձայն ստացի, հասկանում եք։ Ինչի մասին է խոսքը։ Ես կարծում եմ, որ սույն քննիչ հանձնաժողով ստեղծելը հակասում է ամբողջ տրամաբանությանը եւ իրավական տեսանկյունից եւ քաղաքական տեսանկյունից։ Շնորհակալություն։